Բազմիցս մեր եթերներում խոսել ենք այն մասին, որ որքան կարևոր է մշակույթը, արվեստը, որպեսզի աշխարհը մեզ կարողանա էլ ավելի լավ ճանաչել, նույնքան կարևոր է նաև կրթությունը, եւ որպեսզի մեր երեխաները, մեր սերունդը եւ մենք ինքներս, քանի որ մենք կրթվում ենք ամեն օր, լինենք ավելի ներկայանալի, պիտի կարողանանք ավելի մեծ ուշադրություն դարձնել նաև կրթության ոլորտին։ Մենք պարբերաբար փորձում ենք ներկայացնել այն, ինչ այսօր կատարվում է նաև հենց այդ ոլորտում։ Այդ կապակցությամբ ունենք նաև հյուրեր։ Այո, ես ուզում եմ ներկայացնել հյուրերին Պլեխանովի անվան Ռուսաստանի տնտեսագիտական համալսարանի Երևանի մասնաճյուղ կա մեր Հայաստան աշխարհում, որտեղից մենք հրավիրել ենք Երևանի մասնաճյուղի մարքեթինգի եւ ինֆորմացիոն վերլուծական ապահովման բաժնի վարիչ Նաիրա Էդվինի Սարգսյանին եւ ուսանողներ Դրոզդով Բրայնա, նա Նիկոլայ, Պողոսյան Լիլիթ, Բադալյան Դիաննա։ Բարիառավոտ։ Բայց դուք վատ եք խոսում հայերեն, ինչպես հասկացան։ Ցավոք սրտի։ Դուք տեղափոխվել եք այստեղ սովորելու որտեղից, այսինքն Ռուսաստանի Դաշնությունից։ Ահա, ինչու այստեղ։ Ինչու, կարող եմ չէ ռուսերեն պատասխանել։ Այո, դիտե հենց էտա, որ դուք դժվարանում եք խոսել հայերեն, բայց տեղափոխվեցիք այնտեղ, որովհետև մասնաճյուղ կա ուղղակի, դուք կարող եք այնտեղ էլ սովորել։ Да, конечно, помимо того, что это моя родина, мои родители, потому что в этом возрасте определяют все-таки будущее родители, родители решили, что лучше всего учиться на родине, и есть, если есть возможность учиться на родине, получать доступное, качественное образование, которое не будет уступать европейскому образованию, российскому образованию, почему бы и нет, собственно правильно, говоря. Правильное Поэтому решение. Завлекли и меня, и в будущем уже и сестренку. Շատ լավ է, համալսարանի համար սա հոբելյանական տարի է, 140-ը կասեք ինչով է ավելի շատ այս տարին հանդես գալու, հա, մեր ուսանողների ու բոլորն անց համար, ովքեր հետաքրքրված են այս կրթությամբ։ Դե ինչպես ասեք, 110-ամյակն է հոբելյանական տարի այս տարի, եւ մենք շատ միջոցառումներ ենք անցկացրել այդ կապակցությամբ, եւ միջև տարվա վերջ, միջև 17-ի ավարտը մենք ունենանք ուրիշ տարբեր միջոցառումներ, կոնֆերանսներ, ունենք տարբեր ծրագրեր հյուրեր հրավիրելու հետ կապված։ Այսինքն մենք մեծ գործունեություն ենք ծավալում այդ կապակցությամբ։ Ну, այս տարի մեզ մոտ նաև տնօրինությունն է փոխվել, ստեղծվել է հոգաբարձուների խորհուրդ, ունենք, որի ղեկավարը Արման Վարդանյանն է, եւ արդեն նոր շունչ է տվել այս բոլոր կազմակերպված միջոցառումներին։ Այս տարի մեզ այցելել է Իոսիփ Դավիդովիչ Կաբզոնը, եւ նա դարավ մեր հոգաբարձուների խորհրդի առաջին պատվավոր անդամը։ Ну, да, շատ մեծ հետաքրքիր միջոցառում էր մեզ համար։ Ну, պատասխանատու քայլեր նաև։ Պատասխանատու քայլեր, շատ անմիջական մտնոլորտեր եւ ուսանողությունը եւ ամբողջ աշխատակազմը շատ ուրախ էր դիմավորելու եւ անմիջական շփման հնարավորությունն ունենք մենք։ Զգացինք, որ ինչքան ինքը իրոք բացի իր դրական ճանաչված, հա, լինելուց նա շատ դրական, շատ հաճելի մարդ էր, անմիջական շփվելու ժամանակ զգացինք։ Շատ լավ, մենք տեսանյութ ունենք, խնդրում եմ հիմա ներկայացնենք հերոսադիտողին, հետո շարունակենք խոսել նաև երիտասարդների հետ։ Ռուսաստանի եւ ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, էստրադային աստղ, պետական գործիչ Իոսիֆ Կոբզոնը Երևանում է։ Առաջին այցը Ռուսաստանի Գյորգի Պլեխանովի անվան տնտեսագիտական համալսարանի Երևանյան մասնաճյուղում է։ Դիմավորողների ոգևորությունն ու հիացմունքը մեծ է։ Հայաստանն իմ երկրորդ տունն է։ Անհամբերությամբ նրա խոսքին սպասող ուսանողներին ասում է անվանի գործիչը եւ հավելում, որ ամեն անգամ մեծագույն ուրախությամբ է այցելում մեր երկիր։ Բարև ձեզ, Հայաստան։ Первый же день пребывания в Армении мы оказались в гостях у молодежи будущего Армении, будущего интеллектуального и экономического гражданства Армении. Я с вашим заведением главным
знаком много лет тому назад. Между прочим, я хочу сказать ректору и председателю попечительского совета. Есть столько красивых молодых девушек, а вы все 80 лет, 80. Ничего, зато у меня, девочки, зато у меня есть внуки, у меня 10 внуков. Да, и красивые ребята есть, так что и они тоже любят Армению. Հարգարժան հյուրի և ներկաների համար երգում է համալսարանի երկրորդ կուրսի ուսանող Արնո Բաբաջանյանի անվան մրցույթի հաղթող Միքայել Մանուկյանը։ Ձայնակցելու գայթակղությանը չի դիմանում նաև Իոսիֆ Դավիդովիչը։ Լսարանի բացման արարողությունն է։ Լուսավոր գեղեցիկ կահավորված լսարանում կոբզոնին հաճելիորեն հուզում է իր լուսանկարներով զարդարված անկյունը, նաև նոր լուսանկար համասարանականների հետ։ Дай Бог, чтобы вы отсюда выходили с хорошим настроением, получив знания. Спасибо. Успехов вам, молодёжь. Ճիշտ ասած, երեք ասացին, որ ինչ որ մարդ է գալու, շատ հայտնի, բայց չէին ասել ով է։ Այսօր ենք իմացել, որ Իոսիֆ Կաբզոննա, շատ ուրախ ենք, շատ լավ տպավորություններով, շատ ուրախ ենք, որ ցավորում ենք սենց քոլեջ։ Շատ շնորհակալություն ենք հայտնում Իոսիֆ Կաբզոնին, որ մեզ հյուր եկավ, և մենք շատ հպարտ ենք, որ մեր քոլեջ այցելում են այդպեսի հպարտ լինգիտար մարդիկ։ Միանշանակ շատ տպավորված ենք, որովհետև Իոսիֆ Դավիդովիչը շատ մեծ ճանաչում ունի ամբողջ աշխարհում և ոչ միայն Հայաստանում։ Իհարկե շատ ուրախ ենք, շատ հաճելի է տեսնել այդպիսի մարդու մեր համալսարանում, նա ներկայացնում է մեր համալսարանը, սկսելու է ներկայացնել, շատ հաճելի է, որ ես սովորում եմ այսպիսի համալսարանում, որ այսպիսի հանրաճանաչ մարդիկ կարողանում են հրավերք ենք տալիս և գալիս են մեր մոտ, շատ ուրախ եմ իսկապես։ Իոսիֆ Կոբզոնը Հայաստան է ժամանել բարեգործական համերգով։ Տոմսերի վաճառքից ստացված միջոցները տրամադրվելու են քաղցկեղով հիվանդ երեխաների բուժմանը։ Այո, կադրերը պարտավորեցնող են, և ես համոզված եմ, որ ուսանողները այդ օրը ստացել են մեծ բավականություն և հասկացել, որ չէ, պիտի լավ սովորել։ Դե ոգևորությունը պարզ է։ Ինձ թվում է յուրաքանչյուր հեղինակություն ունեցող անհատ յուրաքանչյուր երեխայի վրա մի ազդեցություն է թողնում, և դու կարծես ոգեշնչվում ես այդ անունով, և մտածում ես, որ մի օր էլ դու կարողանաս այդպիսի անուն և հեղինակություն թողնել։ Դե Աստված, որ իսկապես նրա այցը ձեր ինստիտուտ այդ ոգևորությունը թողնի յուրաքանչյուրի մոտ, բայց ես ուզում եմ հարցնել մեր հյուրին, նա հայրեն գիտի։ Կպատասխանի ռուսերեն։ Բայց հասկանում է։ Իհարկե։ Այո։ Ես դուք հայեր մտածում հասկանում եք թե ոչ, բայց տարակը լավ եք։ Լավ։ Повторенка. С какой цели вы приехали вот в Армению учиться или? У меня здесь работают родители. Жениться. Или жениться. У меня здесь работают родители, я здесь тоже учусь уже 5-й год. Я закончил колледж у нас в университете, также сейчас учусь на втором курсе университета. Являюсь председателем студенческого совета нашего университета. Вот очень благодарен Арману Вартаняну то, что предоставил нам такую возможность посещения университета нашего народного артиста СССР Иосифа Давидовича. Ребята наши были все в восторге, просто не было слов никаких. До сих пор в шоке некоторые ходят и надолго запомнится нам это. Շատ լավ, ինձ հետաքրքիր է, հա, քանի որ այսօր Հայաստանում մենք ունենք շատ համալսարաններ, մասնաճյուղեր, տարբեր երկրների, ինձ հետաքրքիր է, յուրաքանչյուր անգամ, երբ որ ինչ-որ տեղ պիտի գնաս սովորես, պիտի քեզ հարցնես, ինչու հենց այդ տեղը, ինչ է տալու, ինչով է տարբերվում, այ ինչու հենց դուք սովորում եք այս տեղում, ինչու ընտրեցիք հենց այս համալսարանը, ինչն էր այստեղ ձեզ գրավեց միանգամից։ Ես պատասխանեմ այդ հարցին։ Ну, во-первых, это, ну, в любом случае диплом. Диплом
российский диплом, стандарт государственного стандарта. А если диплом на F, он проходит и на территории Российской Федерации. У нас одинаковый диплом. Все студенты и головного вуза, и филиалов получают одинаковый диплом. Поэтому нет никакой разницы, какой филиал закончил студент. Шатлав, Сарачин. Доступное и качественное образование, которое, я повторюсь уже, не уступает качеству на образовательном рынке Российской Федерации именно. Это второе. А в-третьих, историческая родина. Почему не учиться, если есть возможность учиться на территории своей, на своей земле? Почему бы и нет, в принципе? Прекрасно у нас. Я учусь 6-й год уже в нашем университете, я бы еще столько же проучилась. 6-й, в магистратуре тогда уже? Нет, 3 года в колледже и сейчас заканчиваю университет. Ага, понятно. Лав, это открыли, что мы геритасарднеры, мы герецкуинеры, хаткапес, мы шат хаместеллер руме. Соворумен, шутов авартумен, пасторен, наев шутов камац-камацаш хатанг. Это открыли, тук патраствуем, как эстерам устанал. Хай хет. Конкрет ես հայ հաստատ կընտրեմ, հաստատ։ Հաստատ, ես 6 տարիների ընթացքում։ Հայ համարձում իհարկե դիրքը։ 6 տարիների ընթացքում։ Եկել են եզրահանգում, որ ճիշտ է հայ հետ, ավի։ Это уже как судьба повернётся. Ну, готов. То есть всё равно судьба. Ես դուք եղես քո իմը համեստանում։ Բացի ես ուզում եմ տղամարդուց հարցնել, ինչպեսին են հայ աղջիկները նրա համար, որովհետև դա էստեղ արդեն երկար ժամանակ շփվում է հայ կանանց հետ, տարբերությունը մեծ է իհարկե, ես կարծում եմ, հա։ Да, конечно. Մշակույթների տարբերությունն է առաջին հերթին, հա, մենք традиции, то есть разные, то есть женщины воспитанные, то есть вот идёт вот такое. Спасибо большое. Դուք Դե ինձ դեռ ամուսնանալու շուտ է իմ կարծիքով։ Երբեք ամուսնանալու շուտ չի լինում, հավատացեք, նայած ով է ձեզ ուզում։ Հանգիստո, մարդիկ եք են սովորելու։ Ոնց սովորել եմ ամուսնանալ չի խանգարում։ Դուք հանգիստ պատասխանեք, որ թե շատ գեղեցիկ տղաներ իմ ամենց դիտում են։ Չէ, իհարկե հայ։ Այսօր չէ, բայց վաղը։ Ամուսնանալու։ Ինքը առաջի կուրսի ուսանող է, քոլեջի առաջի կուրսի, երրորդ դասարանից ավարտելուց։ Ոչ, ես Հայաստանից եմ եկել, տենց շատ Հա դրամա չեք ուզում ամուսնանալ։ Շատ այն հաճախել եմ ամառային դպրոց, համալսարանի կողմից կազմակերպած եւ ակցիային, դատարանի դիկտանտ ակցիային, եւ այդպիսով շատ է դուրս եկել քոլեջը, որոշել եմ այնտեղ ընդունվեմ։ Հետաքրքիր է, նրանք ովքեր գուցե մեզ հիմա դիտում են եւ ոգեավորվեցին այս երիտասարդներով, ի՞նչ ճյուղեր ունեք, այսինքն ֆակուլտետներ, որ Հայերեն բառը չկարողացա հիշել։ Մենք ունենք քոլեջի մասնագիտություններ եւ բակալավրիատի մասնագիտություններ։ Քոլեջը դա բանկային գործ, տնտեսագիտություն եւ հաշապական հաշվառում եւ կիրառական ինֆորմատիկա։ Իսկ բակալավրիատը դա տնտեսագիտություն, կառավարում եւ կիրառական ինֆորմատիկա ուղություններն են։ Ինչն է հետաքրքիր մեզ մոտ եւ շատերին դուր գալիս, որ ընդունվելով մեզ մոտ քոլեջ, սովորելով այդ ամենը, անցնում են ոչ միայն բարձր ավագ դպրոցի դասերը, հա, դասընթացները, այլև մեր քոլեջի ուսանողները, շրջանավարտները ունենում են արդեն մասնագիտություն։ Մեզ մոտ ավարտելուց արդեն մասնագետ են դուրս գալիս։ Ես ինչու՞ այդ հարցը ուղղեցի։ Եվ իրենք էլ են ստանում դիպլոմ, միջին մասնագիտական դիպլոմ են ստանում, որ հնարություն է տալիս արդեն աշխատելու։ Ովքեր որ ցանկանում են շարունակել ուսուցումը մեզ մոտ, արդեն սովորում են կրճատված ծրագրերով, այսինքն մի տարի ավելի պակաս, բակալավրիատը 4 տարվա փոխարեն 3 տարի են սովորում։ Դա էլ է մեծ առավելություն, քանի որ արդեն իրանք բոլոր այն առարկաները, որոնք որ առաջի կուրսում բակալավրիատում անցնում են քոլեջում, արդեն այդ ամենը սովորում են, գիտեն, շատ հետաքրքիր ունենք համ ծրագրեր, համ հետաքրքիր, որոնք իրականացնում ենք, որոնք որ պլանավորում ենք իրականացնել, հա, ընթացքի մեջ է։ Սովորեցնում ենք, ինչն է հետաքրքիր, ուսուցումը մեզ մոտ անցնում է ռուսերեն լեզվով, բայց շատերը հայկական դպրոցներից գալիս են մեզ մոտ, մենք ունենք լրացուցիչ դասեր, դասընթացներ ռուսերեն լեզվի, որտեղ իրենք կարող են բարձրացնել իրենց ռուսերեն իմացությունը։ Այո։ Բացի դրանից, այ հիմա մեր նոր տնօրենը Գասցյան Խաչիկը, ինքը որոշել է այնպես հնարություն ստեղծել հայկական դպրոցներից երեխաներին սովորել առաջի տարին գրեթե հայերեն լեզվով, աստիճանաբար ավելացնելով ռուսերեն լեզուն, ռուսերեն լեզվով անցկացվող դասերը, այս այնուհետև իրանք ի վերջո իրենց դիպլոմը կպաշտպանեն ռուսերեն լեզվով, այսինքն բերել այն երեխաներին, հայալեզու երեխաներին այն մակարդակի, որ իրանք
մենակ մասնագիտորեն իմանան նաև լեզվերեն լեզուն է եւ երկրորդ մասնագիտությունը մեր ինստիտուտներն իհարկե ես շատ հավանում եմ մեր ինստիտուտներում տրված կրթությունը որովհետեւ գիտեմ որ նրանք այդ կրթությամբ կարող են մեկնել Եվրոպա վերապատրաստման եւ փայլուն գիտելիքներ ունեն եւ չեն խեղճանում բայց ինչ վերաբերում է ավակ դպրոցի հետ կապված մենք գիտենք որ մենք ունենք խնդիր եւ ծրագրի հետ կապված կա մի քիչ թերացում եւ ծնողները անթատ ընկնում են հայտնոտի մեջ թե ինչ անել ավակ դպրոցի ընթացքում որպեսզի երեխան պարապ չմնա իհարկե շատերը պարապում են ինստիտուտի համար բայց այն ամենամեծ ծրագիրը երբ չի գործում երեխան պարապ է որպես կանոն ստացվում որ անելիք չկա եւ ահա այսպիսի եթե այս դեպքում վերցնենք ավակ դպրոցի համար քոլեջը հա եւ նմանատիպ ծրագրերը մշակված կարող են Փարաղ առիթ լինել 14-15 տարեկանից հետո արդեն լուրջ զբաղվածություն ունենալ եւ ինչու՞ չէ նաեւ հղկել իրենց լեզուն։ Ճիշտ է, ռուսերեն այսօր մի քիչ ավելի ակտիվ է, որովհետեւ հասկանում ենք, որ շատերը խոսում են, բայց ունենք իհարկե ակցենտի խնդիր, այո, մի քիչ ուղագրական, ավելի քերականական խնդիրներ, շատերը կարող են փաստորեն այստեղ ոչ միայն լավ զբաղված լինել, այլ նաեւ մասնագիտանալ։ Ու գիտեք ինչ, այդ տարիները, մի քանի տարին, որը որ արդեն 3-րդ դասարանից հետո երեխաները սովորում են, այսինքն իրենք պատրաստվում են միասնական քննությունների, այդ ամբողջ 2-3 տարվա ընթացքում։ Մեր ուսանողները այդ ընթացքում արդեն իրենց մասնագիտություն են ձեռք բերում։ Այսինքն այդ ժամանակը կորցում են ոչ թե միասնական քննության վրա, այլ մասնագիտության եւ արդեն առանց միասնական քննությունների իրենք կարող են ընդունվել մեզ մոտ սովորելու։ Մեր բուհը այդ առանձնահատկությունը ունի։ Շատ լավ։ Շնորհակալություն, մեր ժամանակը սահմանափակ է արդեն։ Միակ բանը, որ ես կարող եմ շեշտադրել եւ շատ ուրախ եմ դրա համար, որ ես տեսնում եմ մեր հայրենակիցներին, ովքեր վերադառնում են իրենց երկիր սովորելու, եւ իհարկե օտարած այսպիսի գեղեցիկ տղաների, ովքեր ելի որոշում են իրենց կրթությունն անցկացնել այստեղ, որովհետեւ իրապես մեր երկրում բարիքները հաճույքները եւ արժեքները շատ-շատ են։ Մնում է միայն դրանք պահպանել եւ նրանք, ովքեր չեն հասցրել գնահատել, սկսեն գնահատել։ Շնորհակալություն նաեւ ձեզ։ Չի մեծանում աստղան։ Շնորհակալություն նաեւ ձեզ, որ այս առավոտը նախընտրեցիք դիմավորել մեզ հետ միասին։ Մենք փորձեցինք մեկտեղ մշակույթը, արվեստը, կրթությունը եւ կարծում եմ այս ամենից դուրս եկավ մի հետաքրքիր առավոտ։ Փորձեք յուրաքանչյուր առավոտը անցկացնել մեզ հետ, քանի որ մեր առավոտները հետաքրքիր են։ Շնորհակալություն, ցտեսություն ձեզ հաճելի օրենք մաղթում, կհանդիպենք վաղը։ Ժպտացեք։